Պատրաստելու եմ մանթիներ վարդերի տեսքով, սկզբից մինչև վերջ Cooking Chef-ի օգնությամբ։ Խմորի համար ձուն, ալյուրը, աղը, ջուրն ու ձեթը հունցենք խմորի ոտիկով։ Ծածկենք, թողնենք հանգստանա։ Մինչ այդ խճողակի համար աղանք տավարի միսը, սոխն ու սխտորը։ Eye to eye. Համեմենք աղով, չորացրած կանաչիներով, սև և կարմիր պղպեղներով, չոր աջիկայով և լավ խառնենք։ Դնենք մի կողմ։ Լոլիկով թանձրուկի համար մանր կտրատած սոխը, սխտորն ու ձեթը լցնենք տարայի մեջ, ծածկենք կափարիչով, սոխառած անենք 120 աստիճան։ Ավելացնենք տոմատի մածուկն ու բլենդ արած լոլիկը։ Շարունակենք եփել 120 աստիճանում, մինչև թանձրանա։ Ավելացնենք կտրատած թարմ բազիլիկը։ Անցնենք խմորին, փոքր մասերի բաժանենք, անցկացնենք գրտնակով, սկզբում մեկ, հետո երեք, ապա չորս կարգավորումներով։ Կտրենք զոլերի, վրան քսենք մսի խճողակը։ Փաթաթենք վարդերի տեսքով, դասավորենք մանթիի տարայի մեջ, ամանի մեջ ջուր լցնենք, ծածկենք կափարիչով և թողնենք եփվի 25 րոպե, 120 աստիճանում։ Վայելենք լոլիկի սոուսով։ Հիշեցնեմ, որ մեքենան գնելիս օգտագործելով Anush Kitchen պրոմոկոդը կստանաք նվեր կցորդիչներից մեկը և տորթերի ձևավորման սեթը։ Բարի ախորժակ։